Բարիօր ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր Facebook-յան ուղիղ եթերի ընթացքում անդրադարձել է Շուշիի մասին ազգային ժողովում արած հայտարարությանը, որը շահարկումների պատճառ է դարձել, եւ ինչի համար շատերը վարչապետին մեղադրում են Շուշին հայկական քաղաք լինելու հանգամանքը հարցականի տակ դնելու մեջ։ Այսօր իր Facebook-յան ուղերձում Փաշինյանը բացատրել է, ինչ նկատի ուներ միտքն այսպես ձևակերպելով եւ նորից կարծիք հայտնել, որ եթե առանց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման Շուշիում 96% ադրբեջանական բնակչության լիներ, չէր կարելի համարել, թե այն գտնվում է հայկական վերահսկողության ներքո։ Ընդդիմադիրներին այդուհանդերձ չի գոհացնում Փաշինյանի և այս բացատրությունը, որ ակում են այս ամենը մանիպուլյացիա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Շուշիի վերաբերյալ արած իր աղմկահարույց հայտարարությունից 10 օր անց պարզաբանում է խորհրդարանական ամբիոնից հնչած իր ձևակերպումը ոչ թե Շուշիի ծագումնաբանությանն էր վերաբերում, այլ նրա կարգավիճակին։ Դուք ուզում եք ասել, որ 90 և ավելի տոկոս ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկականն է իր այդ կարգավիճակով, եւ ահա այս արտահայտությունը օգտագործելով ոմանք պնդում են արդեն, թե ես պնդում եմ, թե Շուշին հայկական քաղաք չէ։ Փաշինյանը կրկնեց, հայկական կողմը համաձայնել է պատերազմը ավելի վաղ կանգնեցնել, սակայն ադրբեջանական կողմը նոր պայման է առաջադրել. Շուշի պետք է վերադառնան ադրբեջանցի փախստականները, ասաց կառավարություն խորհրդարան հարցպատասխանի ժամանակ, պատասխանելով պատգամավոր Նայեր Ազորաբյանին, արձագանքել է իրեն ուղված մեղադրանքներին, թե տարբերակ է եղել Շուշին հայկական կարգավիճակով պահելու, սակայն այդ հնարավորությունը չի օգտագործել։ Ես էլ այստեղ արձագանքել եմ ընդհանրապես այդ իրողության եւ այդ արձագանքներին, թե այդ ովքեր են եւ ինչպես են համարում, որ երբ որ Շուշի քաղաքում լինի 96% ադրբեջանական բնակչություն, իր այդ կարգավիճակով քաղաքը համարվի հայկական վերահսկողության ներքո, ինչպես պատգամավորն է հարցում։ ԲՀԿ-ական պատգամավոր Նայեր Ազորաբյանը, լսելով վարչապետի այսօրվա պարզաբանումները, մնացել է նույն համոզմունքին։ Վարչապետը կասկածի տակ է դնում Շուշիի հայկական լինելը։ Ավելինս Զորաբյանի Փաշինյանը հաստատում է, հոկտեմբերի 19-ին հնարավորություն է եղել պատերազմը դադարեցնելու մի քանի անգամ ավելի քիչ կորուստներով, ինչը չի արվել։ Հիմա ամենազարհուրելին այն է, որ հոկտեմբերի 15-ին պատերազմը կարող էր դադարեցվել եւ Նիկոլ Փաշինյանը դա ընդունում է, այո, կարող է, իսկ դա նշանակում է, որ մենք ունենայինք մի քանի հազար անգամ պակաս զոհեր եւ Արցախի 75%-ը կորցված չէր լինի։ Այս ամբողջ արցախյան պատերազմ ամենածանր, ամենածանր դավաճանություններից մեկը։ Պատգամավորը համոզված է, եթե հայկական կողմը ընդուներ փախստականների վերադառնալու գնով պատերազմի դադարեցումը, ապա Շուշի ոչ մի ադրբեջանցի էլ ոտք չէր դնի։ Երեք որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել եւ վերադարձվել է 15 աճյուն, այս մասին հաղորդում է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Մեկ զինծառայողի աճյունը հայտնաբերվել է Մարտունու շրջանից, 13-ը Ջրականի Ջաբրայելի ուղությունից։ Մեկ զինծառայողի աճյունը Եղնիկներից ադրբեջանական կողմն է փոխանցել հայկական կողմին։ Վերջիններիս ինքնությունը պարզելու նպատակով նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Հունվարի 29-ի տվյալներով որոնողական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել է 1344 աճյուն։ Այսօր փրկարական ջոկատները կաշխատեն Հադրութի շրջանում և Սյունիքի մարզի տարածքում։ Պատերազմի մեկնարկից մինչև հունվարի 27-ը ադրբեջանի զինված ուժերը 72 քաղաքացիական անձանց են սպանել։ Այս մասին հայտնում է Արցախի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, պնդելով, որ նրանցից միայն 31-ը սպանվել է գերեվարման ընթացքում։ Վերջիններիս դիակները խոշտանգված են եղել։ Ու այս ամենի զուգահեռ չեն դադարում ահազանգերը, մարդիկ դեռ շարունակում են գտնել իրենց անհետ կորած հարազատներին, որոնք պարզապես չեն հասցրել տնից դուրս գալ։ Սեպտեմբերի 27-ից մինչև հունվարի 27-ն ընկած ժամանակահատվածում հայտնաբերվել է Ադրբեջանի զինված ուժերի կողմից սպանված 72 քաղաքացիական անձի մարմին, որից 41-ը թիրախային հարվածների հետևանքով, 31-ը Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ հայտնված քաղաքացիական անձանց սպանության դեպքերն են։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի ժամանակավոր պաշտոնակատար Արսեն Սարաջյանի փոխանցմամբ արձանագրվել են խոշտանգման և դիակների խեղման, անխուսափելիորեն
են քաղաքացիական մահերի հանգեցնող թիրախային հարվածների մի շարք դեպքեր։ Պաշտպանը արձանագրել է արերևույթ, խոշտանգման եւ ամարտկային վերաբերմունքի դեպքեր դիակների վրա, ինչպես մինչև մահանալը, այնպես էլ հետ մահու, այլի կրկին նշեմ, արերևույթ, դրանք վերջնական եզրակացությունը կտան փորձաքննության արդյունքները, որի մենք կրկին կանդրադառնանք այդ մասով պատրաստ լինելու պես փորձաքննության արդյունքները, բայց սա կրկին ապացուցում է Ադրբեջանի ձեռագիրը, անմարդկային վերաբերմունքը, նույնիսկ խաղաղ բնակչության նկատմամբ, այն մասին, որ նրանք չեն խնայում նույնիսկ ծեր եւ անօգնական մարդկան։ Նշված դեպքերից զատ կան անհետ կորած քաղաքացիական անձինք, որոնց դեռ շարունակում են որոնել։ Ըստ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի, նրանց մի մասը հավանաբար գտնվում է ադրբեջանական գերության մեջ, իսկ մյուս մասը ենթադրաբար սպանվել ադրբեջանական զինված ուժերի կողմից։ Այդ մասին են վկայում Ադրբեջանի վերահսկողության տակ անցած արցախյան բնակավայրերում քաղաքացիական անձանց դիակների հայտնաբերման պարբերական դեպքերը, ասում է Արսեն Սարաջյանը։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում կան ահազանգեր, կան տարբեր դեպքերի վերաբերյալ տեղեկություններ, անհայտ կորած քաղաքացիական բնակչության վերաբերյալ տեղեկություններ, որոնք այս պահին գտնվում են ուսումնասիրության փուլում և տեղեկությունների հավաքագրման փուլում։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության տեղեկացմամբ նոյեմբերի 13-ից ի վեր որոնողական աշխատանքների ընթացքում հայտնաբերվել է նախնական տվյալներով 15 քաղաքացիական անձանց աճյուն։ Որոնողական աշխատանքների առաջին օրերին հիմնականում Շուշիում հայտնաբերված դիերը ճանաչելի էին, քանի որ դեռ թարմ էին, այսպես ասած, իսկ դրանից հետո հիմնականում մենք քաղաքացիական անձանց հայտնաբերել ենք որոնողականի ընթացքում Հադրութի շրջանի գյուղերից, հիմնականում Տող, Դրախտիկ, Ազող, նաև Տումի համայնքից, եղել է դեպք Քարինտակից, այս վերջին օրերի ընթացքում դրանք մեծ մասամբ անճանաչելի են եղել, եւ հարազատները ճանաչել են կամ հագուստից, կամ նրա մոտ առկա հեռախոսից, իսկ դեպքում նաև դատաբժշկական փորձակնությունից են հայտնաբերվել։ Գուցե էլի կլինեն դեպքեր, երբ որ քաղաքացիական են եղել, բայց դեռ դատաբժշկական փորձակնությունը արդյունք չի տվել, հրապարակված 15 թիվը կավելանա գուցե առաջիկայում։ Արցախի ՄԻՊ-ի հրապարակած զեկույցում տեղեկություններ ենք կարդում նաև, թե օրինակ ինչպես են քաղաքացիական անձինք սպանվել ադրբեջանական գերության կամ առնվազն վերահսկողության ներքո ֆիզիկական բռնության, դանակահարության, գլխատման, հրազենային մերձակա կրակոցի և այլ միջոցների կիրառմամբ։ Սա միանշանակ մարդու իրավունքների կոպտագույն խախտում է և պատերազմական հանցագործություններ։ Եվ այս թողարկման ավարտին առաջարկում եմ ծանոթանալ միջազգային ուշագրավ թեմաներին ամփոփ տեսաշարով։ Աղդամում բացվել է ռուս-թուրքական մոնիտորինգի կենտրոնը, որտեղից էլ երկու երկրների զինվորականները հետևելու են Ղարաբաղում հրադադարի պահպանմանն ու նոյեմբերի 9-ին Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի առաջնորդների միջև ձեռբերված մյուս պայմանավորվածությունների կատարմանը։ Ադրբեջանական աղբյուրների հաղորդմամբ առավոտից կենտրոն են ժամանել թուրք զինվորականները, Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն էլ նշում է, ռուսների տեխնիկան սկսել է շարժվել դեպի Աղդամի Գիամադինլի շրջան, որտեղ էլ գործելու է համատեղ կենտրոնը։ Ավելի վաղ Թուրքիայի արտգործնախարարն ասել էր, որ նախնական փուլում կենտրոնում աշխատելու է 60 թուրք, 60 ռուս զինվորական։ Հրադադարի դիտարկումներ իրականացվելու է հիմնականում տեխնիկական միջոցների, այդ թվում անօթաչու թռչող սարքերի օգնությամբ։ Պաշտոնական Բաքուն սկսել է տեղական ինքնակառավարման մարմիններ և պետական այլ օրգաններ հիմնել Ղարաբաղում, իր վերահսկողության տակ անցած տարածքներում, հաղորդում է 10-ը, հղում անելով Ադրբեջանի կառավարությանը։ Ըստ հաղորդագրության, կառավարության ղեկավար Ալի Ասադովը այսօր մի շարք որոշումներ է ստորագրել, հանձնարարելով մինչև մարտի 1-ը Էկոնոմիկայի և Ֆինանսների նախարարություններ ներկայացնել այդ տարածքների վերականգնման, ինչպես նաև պետական մարմինների ստեղծման համար անհրաժեշտ միջոցների առաջարկներ։ Ավելի վաղ Ադրբեջանի կառավարությունը հայտարարել էր, թե նախատեսում է ազատագրված այդ տարածքների վերակառուցման և զարգացման եռամիա ծրագիր իրագործել 2022-ից 25 թվականների ընթացքում։
İrani Արտգործնախարար Մոհամադ Զարիֆը տարածաշրջանային այցի շրջանակներում այսօր Թուրքիայից ժամանել է Նախիջևան, հաղորդում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Այսի նպատակն է համագործակցության նոր ձևաչափ հիմնել 6 երկրների՝ Հայաստանի, Ադրբեջանի, Վրաստանի, Իրանի, Թուրքիա և Ռուսաստանի մասնակցությամբ։ Առաջարկը քննարկելու համար Արտգործնախարար Զարիֆն ավելի վաղ այցելել էր Մոսկվա, Բաքու, Երևան, Թբիլիսի և Ստամբուլ։ Մենք կողմ ենք տարածաշրջանում համագործակցության ամրապնդմանը և կառուցողական քայլեր ենք ակնկալում Հայաստանից, երեք Զարիֆի հետ հանդիպումից հետո հայտարարել էր Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Ռուսաստանում դատարանը բավարարել է դատախազության միջնորդությունն ու տնային կալանք սահմանել Ալեքսեյ Նավալնու ու աջակիցների նկատմամբ, որոնք անցած շաբաթ փողոց էին դուրս եկել ընդդիմադիր առաջնորդին ազատ արձակելու պահանջով։ Նավալնու հարազատ եղբայրը Օլեգը, կոռուպցիայի դեմ պայքարի հիմնադրամի իրավաբան Լյուբով Սոբելը, Նավալնու մոսկովյան շտաբի համակարգող Օլեգ Ստեպանովն ու տասնյակ այլ ակտիվիստներ դատապարտվել են տնային կալանքի մինչև մարտի 23-ը, կորոնավիրուսի համաճարակի պայմաններում սանիտարահիգենիկ նորմերը խախտելու համար։ Ինքը Նավալնին երկու շաբաթ է ճաղերի ետևում էր գտնվելու վայրի մասին դաշնային ծառայություններին պատշաճ կարգով չտեղեկացնելու մեղադրանքով։ Իրավապաշտպանները միջդեռ քաղաքական են որակում նրա հետապնդումը։ Միացյալ Նահանգներն ու Եվրամիությունը հորդորում են Կրեմլին ազատ արձակել ընդդիմադիր առաջնորդին, չբացառելով, որ հակառակ դեպքում կարող են Մոսկվայի դեմ նոր պատժամիջոցներ սահմանել։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը կոչ է անում աշխարհին երաշխավորել կորոնավիրուսի դեմ պատվաստանյութերի և անհրաժեշտ պարագաների անարգել մատակարարումը բոլոր երկրներին, զգուշացնելով հակառակ դեպքում համաճարակի դեմ գլոբալ պայքարը կարող է ձախողվել։ Եթե մենք պատվաստանյութերի ազգայնացման պատճառով կորցնենք միջազգային վստահությունը, հետևանքը կլինի վարակի հաղթահարման ձգձգումը, երեք հեռավար ելույթ ունենալով Դավոսի միջազգային համաժողովում հայտարարել է կազմակերպության ղեկավարը։ Վերջին համավարակը միաժամանակի ցույց դրեց, թե որքան թույլ է աշխարհում առողջապահության համակարգը, փաստել է Թեդրոս Ադանոմ Գեբրեյեսուսը, ընդգծելով այսօր այս հարցը պետք է առաջնային լինի բոլոր ղեկավարների օրակարգում։ Պաշտոնական տվյալներով ավելի քան 1 տարի շարունակվող կորոնավիրուսի համաճարակն արդեն աշխարհում ավելի քան 2 միլիոն մարդու կյանք է խլել, վարակվածների թիվը հատել է 100 միլիոնի շեմը։ Այժմ համար այսքանն էինք նախատեսել, մեր հաջորդ թողարկումն արդեն 18:00-ին։